սիրելի հայրենակիցներ, բարեկամներ, ընկերներ, հարգելի լրագրողներ, շատ ուրախ եմ ձեզ բոլորիդ այստեղ տեսնելու համար, և ըստ էության սա առաջին այսպիսի մարզային համաժողովն է, որը մենք պայմանականորեն անվանում ենք գործարար կամ ներդրումային համաժողով, և նպատակը հետևյալն է. Տվյալ մարզի հետ կապ ունեցող ծակումով այս մարզից սերած արտերկրում և Հայաստանում գործող գործարարներին հրավիրել զրույցի քննարկման, թե ինչ ոլորտներում են նրանք հետաքրքրված ներդրումներ անել, որպեսզի այսպիսով մենք կարողանանք մարզ առ մարզ փոխել տնտեսական իրավիճակը Հայաստանում։ Սա ըստ էության առաջին այսպիսի համաժողովն է, և առաջիկայում նմանատիպ համաժողովներ մենք պիտի կազմակերպենք հանրապետության բոլոր մարզերում, և հիմնական ասելիքը և կարգախոսը ըստ էության նաև հանրահռչակելն է այն զարգացման բանաձևը, որ մենք այսօր դնում ենք մեր գործողությունների հիմքում, և այդ զարգացման ամենակարևոր առանցքային դրույթը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում իրոք տնտեսական զարգացում կարող է տեղի ունենալ այն պարագայում, եթե գործարար միջավայրը և կառավարությունը կարողանան իսկապես գործընկերային հարաբերություններ հաստատել։ Կառավարության անելիքը մենք ըստ էության հենց սրա մեջ ենք տեսնում՝ հնարավորությունների ստեղծումը, հավասար հնարավորությունների, արդարության, մրցակցային պայմանների, օրինականության ստեղծումը, որովհետև համաձայնեք այն հին մոտեցումը և ընկալումը, թե կառավարությունը պետք է գործարաններ ստեղծի, աշխատատեղեր բացի, այդ բանաձևը ժամանակակից աշխարհում այնքան էլ արդյունավետ չէ։ Մենք ընդհակառակը կարծում ենք, որ կառավարությունը աշխատատեղեր ստեղծելու, նոր տնտեսական գործունեության ընկերություններ ստեղծելու հարցում պետք է դիմի այն մարդկանց աջակցության, ովքեր պրոֆեսիոնալ են այդ հարցում, ովքեր գիտեն, թե ինչպես է դա պետք անել, և գիտեն ոչ միայն բացել, այլև դա շարունակել, պահել, զարգացնել և ընդհակառակը ավելի ընդլայնել։ Եվ ահա այս համաժողովների հիմնական նպատակը հենց այս գործընկերությունը հաստատելն է, մեր մտադրությունները ևս մեկ անգամ բարձրաձայնելը, որ իսկապես նոր Հայաստանում ամենաբարձր գնահատվող մարդը պետք է լինի արդյունք ստեղծող մարդը, ամենաբարձր գնահատվող մարդիկ պետք է լինեն արդյունք ստեղծող մարդիկ, որոնք երկրի համար հարստություն են ստեղծում, այդ ընթացքում նաև իրենց համար են հարստություն ստեղծում, այդ ընթացքում նաև աշխատատեղեր են ստեղծում, այդ թվում նաև հարկեր են գեներացնում, և հնարավորություն են տալիս, որ մեր երկրի զարգացման մակարդակը բարձրանա բոլոր ոլորտում, անվտանգության ոլորտում, պաշտպանության ոլորտում, կրթության ոլորտում, գիտության ոլորտում։ Ըստ էության մեր բոլոր պրոբլեմները, որ այսօր երկրում կան, կապված են պետական եկամուտների ծավալների հետ, և պետական եկամուտների ծավալների աճը ըստ էության մեծապես կախված է գործարար խավի ակտիվությունից, ինչքանով այսպես ասած երկրում ավելացված արժեք կստեղծվի, և մենք այսօրվա միջոցառումը կազմակերպել ենք, ձեզ բոլորիդ հրավիրել ենք ընդգծելու համար այս հանգամանքը, որ ուզում ենք մենք քաջալերել բոլոր գործարարներին, բիզնես հմտություններ և տաղանդ ունեցող բոլոր մարդկանց, որպեսզի նրանք իսկապես գործունեության այդ տեսակը ծավալեն, նաև Հայաստանում, նրանք, ովքեր Հայաստանում չեն այդպիսի գործունեություն ծավալում, նաև Հայաստանում սկսեն այդպիսի գործունեություն ծավալել, իսկ նրանք, ովքեր արդեն սկսել են գործել, մենք ուզում ենք նրանց քաջալերեն, որ ավելի վստահ գործել, ավելի մեծ ծավալներով գործել, ավելի երկարաժամկետ և ավելի մեծածավալ հեռանկարներ ունենան ի աջակցություն Հայաստանի Հանրապետության և ի աջակցություն Հայաստանի ժողովրդի, Հայոց բանակի և ընդհանրապես մեր պետականության։ Ես կարող եմ ասել, քանի որ տեղյակ եմ, որ ներկաների մի զգալի մաս այստեղ եկել Ռուսաստանի Դաշնությունից, ես գիշերն եմ վերադարձել Մոսկվայից, որտեղ
շատ կարևոր եւ շատ արդյունավետ բանակցություններ եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ եւ կարող եմ միարժեքորեն ասել, որ այս այցի եւ բանակցությունների արդյունքում կարող ենք արձանագրել, որ հայ-ռուսական հարաբերությունները բարձացել են մի նոր, ես կասեի, աննախադեպ բարձր մակարդակի վրա, եւ կարող եմ արձանագրել, որ իմ միջև եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի միջև կա լիարժեք փոխվստահության մտնոլորտ, եւ կարող ենք արձանագրել այդն, որ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև կա լիարժեք փոխվստահության մտնոլորտ, եւ կարծում եմ այդ փոխվստահության մտնոլորտը առավել նպաստավոր պայմաններ կստեղծի, որպեսզի մեր երկրների տնտեսական կապերը զարգանա, եւ դա եւս մեկ քաջալերով գործում կդառնա, որպեսզի Ռուսաստանի Դաշնության մեր հայրենակիցները նոր թափով շարունակեն իրենց գործունեությունը ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունում, այլև Հայաստանի Հանրապետությունում։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր պատրաստակամության համար եւ ուզում եմ ասել, որ Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի կառավարությունը հույս է դնում ձեր վրա, մենք իհարկե պատրաստ ենք մեզնից կախված ամեն ինչ անել, որպեսզի դուք հաջողեք Հայաստանում, նրանք ովքեր արդեն իսկ գործունեություն